Գործում է հետևյալ սխեման. բիզնեսները ստանում են կառավարության որոշումներով, ստանում են հատուկ արտոնություններ, հարկային եւ այլ, վարկային, չգիտեմ, հարկային եւ այլն եւ այլն, որից հետո նրանք մեկ էլ դառնում են քաղաքացիական պայմանագրի եւ Իմ Քայլ հիմնադրամի սիրեցյալներ ու փող են ուղարկում։ Այսինքն շատ հստակ սխեմա է, հարկային բան են ստանում, արտոնություն են ստանում, հետո ՔՊԻ-ին մուծվում են փոխանցումներով։ Այս բան մենք առաջին անգամ ենք տեսնում, որտեւ առաջ նույն բանը արվում էր լրիվ ստվերային, քյաշով տանում էին, դիպլոմատները տալիս էին, ասենք, իշխանություններին։ Հիմա այդ ամենը անում է բացահայտ, բոլորի աչքի առաջ։ Բոլորի աչքի առաջ այդ բանը արվում է։ Հասկացաք, չէ՞, սխեման։ Բիզնեսը կառավարությունից ստանում է արտոնություն, գնում է մուծվում է ՔՊԻ-ին եւ Իմ Քայլ հիմնադրամին, որոնք անմիջապես կապված են այդ կառավարության տեր իշխող ուժի հետ։